Ես չեմ համբերում, թե երբեմ գալու, որ ձեր սիրո մի մասնի կդառնամ։ Ես գալիս եմ, որ նոր գույն ավելացնեմ աշխարհում։ Գալիս եմ, որ ուժեղացնեմ ձեզ։ Գալիս եմ, որ միասին վառ գույներով նկարենք մեր գեղեցիկ ապագան։ Դե, իմ սիրելիներս, արդեն ժամանակն է, որ իմանաք, թե ես ով եմ։ Հայրիկ, ես գալիս եմ, որ քեզ օգնեմ ու ավելի լավ պաշտպանենք մայրիկին, որովհետև ես ձեզ